անվարշապետ խաղաղության պայմանագրից առաջ եւ նաեւ խաղաղության պայմանագրի քննարկման զուգահեռ քննարկվում է նաեւ ենթակառուցվածքների խնդիրը եւ նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ճանապարհների ապաշրջափակման բազմաթիվ հարցեր քննարկվում այս փուլում ճանապարհների ապաշրջափակման հետ կապված եւ նաեւ այն ճանապարհը որ Ադրբեջանը գերխնդիր էր համարում միանալ կոնկրետ դեպքում Նախճևանի հետ այդ քննարկումը շարունակվում է եւ ինչ կոնտեքստում է քննարկվում մասնարարպես արդյոք քննարկվում է նաեւ Հայաստանի Հանրապետությունը ինչ տնտեսական էֆեկտ կունենա այդ ճանապարհի գործարկումից գործարկվելու է երկաթուղին սկզբից հետո այլ ենթակառուցվածքներ թե մեկ այլ մոտեցում կա հնարավոր է ընդհանրապես այդ քննարկումը դադարեցվի եւ խաղաղության պայմանագրի մեջ չներառվի այս հարցը այսինքն ճանապարհային այլ ենթակառուցվածքներ աշխատեն եւ նաեւ հետարկվում է նաեւ ինժեներական կառուցվածքների քաղաքացիական կառուցների փոփոխությունները խաղաղության պայմանագրի կնքելու ընթացքում կամ հետո մենք նախապատրաստում ենք մենք քննարկում ենք նման սցենարները թե ոչ շնորհակալություն հարցինքը պատասխանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շնորհակալ եմ հարցի համար պարոն Բագրատյան նախ ուզում եմ մենք բոլորս արձանագրենք որ Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախճևանի միջև կոմունիկացիաների առանձին օրակարգ պարզապես գոյություն չունի։ Դա հարց է, որ տեղավորվում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացման շրջանակում, որտեղ այդ թվում արձանագրվում է, որ նաեւ այդ հաղորդակցությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ապահովել։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Եվ մենք պարտավորվել ենք փոխադարձաբար եւ Ադրբեջանը եւ Հայաստանը բացել տարածաշրջանային կոմունիկացիաները եւ մենք պատրաստ ենք դա անել եւ գիտեք այդ պատմությունը եւ նույնիսկ Նախճևանին ճանապարհ տալու համար 3 անցագետերի պատմություն եւ այլն եւ այլն հաջորդը կա նոր ենթակառուցվածքների կառուցման գաղափար խնդիր Հայաստանը նման պարտավորություն այդպիսի ենթակառուցվածքներ կառուցելու չունի Հայաստանը պատրաստ է դիտարկել այդ տարբերակը եւս, այսինքն եթե համաձայնվի Հայաստանը, այդ տարբերակը նույնպես կկիրառվի, այսինքն որ դեպքում կհամաձայնվի Հայաստանը, երբ որ տեսնի, որ իրոք դա տարածաշրջանի ինտեգրման, խաղաղության, փոխշահավետության ֆոն է ստեղծում եւ իսկապես Հայաստանը դրանով հաղթահարում է շրջափակումը։ Եվ մեր դիրքորոշումն է, որ այդ ճանապարհները պետք է գործեն սուվերենության եւ իրավազորության ներքո։ Հայաստանի եւ Ադրբեջանի խոսքը նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 9-րդ կետում հիշատակվող ճանապարհների մասին է, եւ այնտեղ ոչ միայն Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախճևանի կապի խնդիր կա, այլեւ ասենք Հայաստանի հյուսիսային եւ հարավային հատվածների իրար կապող երկաթուղին գործարկելու խնդիր կա։ Եկեք չմոռանանք, որ Հայաստանի հյուսային հատվածը հարավային հատվածին միացնող միակ երկաթուղին անցնում է Նախճևանի տարածքով։ Տեսականորեն էլ այդ երկաթուղին, այսինքն եթե հյուսային Իջևան Ղազախ երկաթուղին էլ հաշվենք, միևնույնն է, եթե ենթադրենք, որ կարող է տնտեսական շահավետություն լինել այդ կողմով գնալու, մեկ այլի Ադրբեջանի տարածքով է։ Այսինքն Հայաստան մեղրին ու այրումը իրար հետ կապող երկաթուղիները, բոլոր հնարավոր երկաթուղիները անցնում են Ադրբեջանի տարածքով։ Մեղրին եւ այրումը կամ Իջևանը կամ Հրազդանը կամ ինչպես դուք ասիք Երասխը եւ հետեւաբար ինձ սկզբունքով Երասխը երկաթուղով կապվի Մեղրի հետ նույն սկզբունքով Հորադիզը կկապվի Օրդուբադի հետ ասենք հիմա մենք այս փուլում պատրաստ ենք սուվերենության եւ իրավազորության
եւ փոխադարձության սկզբունքի վրա կառուցել վերակառուցել երկաթուղին, նույնիսկ դրա մասին մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում, հայտարարեցինք դրա մասին, բայց երբ որ պիտի արդեն գար դե յուրե ձևակերպելու, այս էլ է նույն հարցը, չէ՞, որ պայմանավորվեցինք քաղաքական մակարդակում, հիմա ժամանակն է, որ իրավական ձևակերպումը տանք ստորագրենք. Երբ որ այդ փուլն է կավ իրավական ձևակերպումը տալու եւ ստորագրելու, Ադրբեջանը չգիտեմ ինչու հրաժարվեց այդ ստորագրություն, չստորագրեց. Ես ասացի, որ ես ստորագրում եմ, Ադրբեջանը չստորագրեց. Հիմա փորձում ենք նորից լուծել այդ հարցը. Խնդրեմ արձագանք. Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարևոր հարցեր եւ հանրությանը շատ էր հետաքրքրում, որովհետեւ մենք գիտենք, որ նույնիսկ Ալիևն ինքը հայտարարեց, որ այո, նման հարց չի եղել եւ ինքն է ստեղծագործել նման միջանցքի հետ քննարկումները, այսինքն ինքը խոստովանեց, որ չի եղել, եւ մենք գիտենք, որ չի եղել, դուք հաստատեցիք, որ այո, չի եղել, դա շատ կարևոր արձանագրում է։ Վերջերս հաճախ հանրության մոտ թյուր կարծիք է ձևավորվել, որ հյուսիս հարավ մեր հնչեցրած ծրագիրը նույնն է, ինչ որ Ադրբեջանը Ռուսաստանի հետ ցանկանում են կնքել եւ Իրանի հետ կնքել հյուսիս հարավ նույնպես մի նախագիծ, եւ հաճախ մեր քաղաքացիները դիմում են, ասում են, արդյոք դա նույնն է եւ արդյոք մենք կորցրեցինք այս հնարավորությունը։ Հիմա նաեւ քննարկվում է Հնդկաստան-Իրան-Հայաստան դեպի ծով ելքի հնարավորություն մեր գոյություն ունեցող հյուսիս հարավը գործարկելու իմաստով։ Այստեղ մենք այս կոմունիկացիաների հետ կապված այս ընդհանուր ֆոնի մեջ կարողանում ենք այս Հնդկաստան-Իրան-Հայաստան դեպի Եվրոպա ելք կարողանում ենք նման նախագիծ ունենալ այլընտրանքային Ադրբեջանում կառուցվող Ադրբեջան-Իրան-Ռուսաստան գծի։ Պարոն Բագրատյան, ես ձեզնից ներողություն խնդրելով, եթե թույլ կտաք, ես ոչ թե երկրորդ հարցին պատասխանեմ, այլ այն հարցի այն առաջի հատվածին շատ կարևոր բան ունեմ ասելու, որովհետև ամենատարբեր առիթներով անթատ պիտի ասեմ, բայց առիթ չի լինում տենց էլ, որ ասեմ, որովհետև խորհրդանի այս հատվածում նստած մեր գործընկերները եւ խորհրդանում չգտնվող իրանց գործընկերները երկար ժամանակ տանում էին, չգուցե հիմա էլ են տանում, որ ես նոյեմբերին պատերազմի ժամանակ այդ բանակցությունների ընթացքում ես միջանցք եմ խոստացել, չեմ տալիս այդ միջանցքը, դրա համար այս բոլոր խժդժությունները, էսկալացիաները, անկայունությունները, տեսեք, ես անում եմ անպատասխան ներողություն, ես անում եմ պատասխանատու հայտարարություն ի լուր ամբողջ աշխարհի, սա մենակ Հայաստանին չի վերաբերում, ես կարող եմ ապացուցել երթվյալ ատենակալների ֆորմատով, կարող եմ ես ապացուցել, որ ես երբեք որևէ մեկին Հայաստանի Հանրապետության տարածքով միջանց ոչ խոստացել եմ, ոչ էլ թույլ եմ տվել, որ տպավորություն ստեղծվի, որ ես նման բան կարող եմ ես համար ընդունել։ Ես սա չեմ ասում ամբյոնից որպես քաղաքական հայտարարություն, ես սա ասում եմ, որ ես սա կարող եմ ապացուցել, ապացուցելը բոլորս հասկանում ենք, չէ՞, ինչ անշրնակում, որ դրան էլ առարկություն չի կարող լինել, այլ բան, որ կան նյութեր, որ ես պետք է իմ որոշմամբ ապա գաղտնիացնեմ, բայց դե հասկանում եք, դա մենակ ինձ հետ կապված չի, բայց օրինակ եթե մեր ընդդիմադիր գործընկերները գան եւ քննիչ հանձնաժողովում ասեն, չէ, դու խոստացել ես, մենք գիտենք, այ ապացուցի, այ ապացուցի, ես մի քիչ կդիմադրեմ, բայց երբ որ ասեն, չէ, որ չէ, տեսեք ժողովուրդ հերթական անգամ, ես իմ ձեռով կապը գաղտնիացնեմ ու կապացուցեմ։